Պարոն Հովակիմյան, դուք ստացել եք միջնորդություն գլխավոր դատախազությունից Նարեկ Կարապետյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու եւ նրան կալանավորելու վերաբերյալ, ըստ էության այս պահին արդեն պատգամավոր է Նարեկ Կարապետյանը, արդյոք ձեր մարմինը իրավունք ունի, լիազորություն ունի քննելու նրա Հարգելի օպերատորներ, խնդրում եմ Կենտրոնական տրական հանձնաժողովի նիստերի դալիճի գույքը չվնասել։ Համեցեք, շարունակ։ Արդյոք ձեր մարմինը իրավունք ունի քննելու այս պահից սկսած, երբ արդեն ըստ էության մանդատի տրամադրման վերաբերյալ դուք արձանագրություն կազմեցիք նրա մեղադրանքի վերաբերյալ եւ կալանքի վերաբերյալ այդ միջնորդությունը, որովհետեւ փաստաբանը ավելի շուտ Արամ Վարդեբանյանը, որը նաեւ պատգամավորի մանդատ ստացավ, հայտարարում է, որ խախտում է եւ արդեն ԿՀ-ի լիազորությունից դուրս է այս հարցը եւ տեղափոխված է ազգային ժողովի տիրույթ, կխնդրեի սրան անդրադառնայիք նաեւ հողում անելով այն կարգավորումներին, որոնք ձեզ թույլ են տալիս արդեն պատգամավորի կարգավիճակ ունեցող անձի հարցը քննարկել կալանքի եւ մեղադրանքի։ Շնորհակալություն։ Ես իհարկե համոզված եմ, որ պարոն Վարդանյանը շատ փորձառու իրավաբան է եւ հնարավոր է, որ դուք ամբողջությամբ չեք վերարտադրում իր ասածը, որովհետև ընտրական օրենսգրքի 90-րդ հոդվածի 5-րդ մասը ըստ էության պահանջում է, որպեսզի կարող բացել ընթերցել ձեզ համար, որ պատգամավորի թեկնածուի եւ պատգամավորի թեկնածուի մինչև պատգամավորի լիազորությունը ստանձնել ընտրված պատգամավորի նկատմամբ քրեական հետամտում կարող է հարուցել միայն կենտրոնական տրական հանձնաժողովի համաձայնությամբ։ Սա այս ձևակերպումը նաև արտացոլված է Սահմանադրական դատարանի 22 թվականի, եթե չեմ սխալվում, մարտի ներկայացվել 1644 որոշման մեջ, որտեղ Սահմանադրական դատարանը այս միջակայքի համար, այսինքն ընտրված պատգամավորի, բայց լիազորությունները չստանձնած իրավիճակում պահանջում է, որպեսզի քրեական հետապնդում հարուցումը, ազատություն զրկելու գործընթացը կարող է տեղի ունենալ միայն կենտրոնական տրական հանձնաժողովի որոշմամբ եւ այդ որոշումները պիտի ընդունվեն 2/3-ով։ Այսինքն այս դեպքում բոլորիդ հայտնի է, որ մենք եթե 5 միջնորդություն Սահմանադրական դատարանի որոշումից հետո մենք ունեցել ենք այդ պահին 5 միջնորդություններ պատգամության թեկնածուների նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու վերաբերյալ համաձայնություն տալու մասին։ Այդ միջնորդությունները կենտրոնական տրական հանձնաժողովի որոշումներով վերադարձրել է դատախազությանը, որովհետև ընտրական օրենսգրքի 101-րդ հոդված 101-րդ հոդվածի 91-րդ հոդվածի ասեմ Սույն օրենսգրքով սահմանված իրավունքները 91-րդ հոդվածի առաջին մասի երկրորդ նախադասությունն է։ Իրավունքները եւ պարտականությունները պատգամավորի թեկնածուի վրա տարածում են մինչեւ ազգային ժողովի ընտրվելու մասին կենտրոնական տրական հանձնաժողովի որոշման վիճակման համար սահմանված ժամկետի ավարտը, իսկ այդ որոշման վիճակման դեպքում մինչեւ Սահմանադրական դատարանի որոշում ընդունել է։ Այսինքն պատգամավորի թեկնածուների կարգավիճակը Սահմանադրական դատարանի որոշումից հետո դադարում է, բայց մանդատների բաշխմանը մասնակցող քաղաքական ուժերի ցուցակներում ընտրված պատգամավոր թեկնածուները հնարավոր մինչև այս պահը հնարավորություն ունեին, ասենք, կամ ճանաչվելու ընտրված պատգամավոր, կամ եթե, ասենք, իրենց հերթը չի ասում, ուղղակի կամ ինքնաբացարկ են ներկայացնում, այդ դեպքում չեն ստանձնում։ Եվ ըստ էության դատախազությունից այդ մեր որոշումից հետո հուլիսի 13-ին, եթե չեմ սխալվում, կարող է ամսաթի ուղղակի սխալվեմ, հուլիսի 13 կամ 14-ին դատախազությունից մենք կրկին ստացել ենք միջնորդություն, կրկին Նարեկ Կարապետյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն տալու վերաբերյալ,
որը որ դատախազությունը հղում կատարելով սահմանադրական դատարանի կողմից հիշատակված որոշմանը, որ ըստ էության, երբ որ ընտրված պատգամավորը քանի դեռ լիազորությունները չի ստանձնել, այս դեպքում նրա նկատմամբ քրեական հետապնդում կարող է հարուցվել միայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի համաձայնությամբ։ Եվ ըստ էության մենք այդ իրավիճակը մինչ արձանագրության կազմի, մինչ խորհրդարանի կազմի հաստատումը, մինչ ընտրված պատգամավորների ցանկի հրապարակումը, մենք այդ իրավական կարգավիճակը չունենք։ Տեսեք, այսօր 17:00-ին նշանակված է արտահերթ նիստ այդ միջնորդության քննարկման նպատակով, այդ մասին ծանոթացած է Ուժեղ Հայաստան կուսակցության դաշինքի լիազոր ներկայացուցիչ պարոն Վարդանյանը ծանոթացած է, մյուս լիազոր ներկայացուցիչ ծանոթացած եւ նաեւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատակազմից խնդրել են հնարավորություն, եթե կարիք կա պարոն Կարապետյանին եւս ծանոթելու, այսինքն եւ 17:00-ին այդ միջնորդությունը քննարկվելու է։ Պարոն Հովակիմյան, այսինքն ստացվում է, որ մինչև օգոստոսի 2-ը ինչ խնդիր առաջանա, դուք եք քննելու այդ միջնորդությունները։ Հարգելի լրագրողներ եւ մեզ հետեւող քաղաքացիներ, ըստ էության մինչև օգոստոսի 2-ը, եթե արձանագրությունում ընտրված պատգամավորներից որևէ մեկի հետ կապված քրեական հետապնդում հարուցելու խնդիր առաջանա, այո, պիտի դատախազությունը դիմի կենտրոնական ընտրական հանձնաժողովին եւ համաձայնություն ստանա, այնուհետեւ նոր քրեական հետապնդումը հարուցի, եթե չստանա համաձայնությունը, չի կարող այդ քրեական հետապնդումը հարուցել։ Օգոստոսի 2-ի 10:00-ից սկսված արդեն պատգամավորների նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու կամ ազատությունից զրկելու համար դատախազությունը այլևս պետք է դիմի խորհրդարանին։ Մի կարճ ճշտում էր պարոն Հովակիմյան, այսինքն հուլիսի 13-ին եք ստացել դիմումը, այսօր նոր եք քննարկելու։ Եվ եթե այո, ինչու։ Այո, որովհետև սահմանադրական դատարանի որոշմամբ արձանագրված այդ կարգավիճակը ընտրված պատգամավոր եւ լիազորությունները չստանձնած, այդ կարգավիճակը թեկնածուն ձեռք է բերում միայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ընտրված պատգամավորների մանդատները, այսինքն արձանագրության կազմելու եւ մանդատներ հանձնելուց հետո։ Այսինքն այն արձանագրությունը, որ մենք կազմեցինք, մինչեւ այդ արձանագրության պահը թեկնածուները ըստ էության այսպես թեկնածու որպես այդպիսին, այսինքն նախկին ընտրական օրենսգիրքով տրված իրավունքներ եւ պարտականություններ չունեն, որտեղ ինչպես ներկայացի 91-րդ հոդվածը ընտրական օրենսգիրքը ասում է, որ միջև սահմանադրական դատարանի որոշումը այդ իրավունքները պարտականությունները ունեն, բայց որպեսզի թեկնածուի կարգավիճակը փոխվի եւ ինքը լինի ընտրված, բայց լիազորություններ չստանձնած պատգամավոր, այս արձանագրությունից հետո, այսինքն այս ժամանակահատվածն է, որ ստացվում է հուլիսի 21-ից այս պահից մինչև օգոստոսի 2-ի 10:00-ն է, որ արձանագրությունում ընդգրկված ընտրված պատգամավորները ունեն ընտրված, բայց լիազորություններ չստացված պատգամավորի կարգավիճակ։